Բոլոր այն մարդիկ ու կազմակերպությունները, որոնք կփորձեն միջնորդ դառնալ Երևանում ինքնակամ շինություն նորինականացնելու համար, որևէ ազդեցություն չունեն ու չեն կարող ունենալ քաղաքապետարանի որոշումների վրա, ուղղակի ուզում են գումար աշխատել։ Գործակարգավարական ամենշաբաթյա խորհրդակցության ժամանակ հայտարարեց Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը. Տասնամյակներ շարունակ մայրաքաղաքում առանց շինթույլտվությունների ու օրենսդրության պահպանման բազմաթիվ կառուցապատումներ են արվել, որոնք Ավինյանի ձևակերպմամբ մինչև օրը մեծ խնդիր են թե դրանք տիրապետողների, թե Երևանի քաղաքապետարանի համար։ Ներկայումս քաղաքապետարանի կողմից մեծ ծավալով ուսումնասիրվում եւ կացվում են որոշումներ դրանց օրինականացման, նրանց, որոնք որ մինչեւ 2021 թվականի հունվարի 1-ն են գրանցվել, եւ սա չի նշանակում, որ բոլոր օրինականացվում են, սա նշանակում է ուղղակի, որ օրինականացվողների ծավալը էականորեն այս շրջանում մեծ է լինելու, եւ ես հատուկ ուզում եմ շեշտել, որ որևէ տեսակի միջնորդական ծառայություններ այս գործընթացում չկան եւ չեն կարող լինել։ Միակ բանը, որ քաղաքապետը խնդրում է անել, դիմումները թարմացնելն է։ Ուղղակի ձեր դիմումները թարմացրեք, եթե ունեք այդպիսի դիմումներ, եւ վստահ եղեք, որ Երևանի քաղաքապետարանը ամբողջապես ամբողջ ծավալով կդիտարկի հարցերը եւ համապատասխան որոշումներ կայացնի։ Գործակարգավարական խորհրդակցության ժամանակ զեկուցվեց, քաղաքապետարանի գնաց 8 աղպատար մեքենայից 4-ը արդեն Հայաստանում են։ Հիմա տեղ զննում ու փաստաթղթավորում են անցնում, ինչից հետո կհանձնվեն շահագործման։ Մյուս 4-ը Հայաստանում կլինեն 1 շաբաթից։ Տեղեկացնեմ նաև, որ ԵԱՍՄ համայնքային հիմնարկի բանվորների, հավաքարների եւ արշակային շրջանների հավաքարների համազգեստի համար հայտարարվել է մրցույթ ամսի 15-ին մրցույթի բացումն է։ Հաշվետու ժամանակահատվածում Երևանի ավտոբուսընկերության շարժակազմերի մասնակցությամբ տեղի է ունեցել 25 ճանապարհատրանսպորտային պատահար, մեկ ուղևոր մարմնական վնասվածք է ստացել։ Վարորդը վթարային իրավիճակից խուսափելու նպատակով կտրուկ արգելակել է, ուղևորը վայրենքել և ստացել ողի և թիակի կոտրվածք։ Անձամբ խոսել եմ թե տուժողի, թե բուժող բժշկի հետ, տուժողը գտնում է հետվիրահատական շրջանում, այսօր կամ վաղը դուրս կգրվի հիվանդանոցից։ Քաղաքապետարանում ստացվող ահազանգերի վիճակագրությունը ցույց է տալիս, որ հասարակական տրանսպորտից բողոքները ամենաշատերից են։ Մայիսի 25-ից հուլիսի 3-ն ընկած ժամանակահատվածում 148 այդպիսի ահազանգ է ստացվել, 117-ը վարորդների վատ վարքագծի, 29-ը անկանոն գրաֆիկի, 2-ը ավտոբուսների անսարքության վերաբերյալ։ Վարորդներին տրվել են զգուշացումներ, բանավոր և գրավոր նկատողություններ, կազմվել են արձանագրություններ, իսկ մեկ ահազանգի ուսումնասիրության արդյունքում վարորդն ազատվել է աշխատանքից։ Վարորդների պահվածքից այսպիսի մեծ դժգոհությունը քաղաքապետը մտահոգիչ համարեց։ Շարունակաբար այս ահազանգերը մենք կարծում եմ այս ծավալներով չպետք է ստանանք, եւ այդտեղ դուք վստահաբար անելիք ունեք, պետք է խնդրեմ դուք ծրագիր ներկայացնեք, թե ինչ եք պատրաստվում անել, որպեսզի այս մասնավորապես վարորդների հետ կապված, այս ուղևորների և վարորդների հարաբերությունների հետ կապված այս ծավալով ահազանգեր մենք չունենանք։ Միջազգային գործընկերների հետ համագործակցությամբ Երևանը կունենա սենդվիչ պանելներով արագ կառուցվող մարզադաշտ, 1000 հանդիսատեսի համար նախատեսված տրիբունայով։ Մարզադաշտը կլինի միջազգային չափանիշներին համապատասխան, որը թույլ կտա անցկացնել մարզումներ տարբեր մարզաձևերից, խոշոր միջազգային մրցաշարեր։ Կառուցի չափերը կլինեն մոտավոր 60-80 չափսի, որում ներառված կլինեն մրցումների համար նախատեսված բազմաֆունկցիոնալ դաշտ 40-20 չափսի, բարձրությունը մինչև 9-10 մետր։ Շինարարական աշխատանքները կարժենան մոտ 800 միլիոն դրամ, չներառված նախագծային ծախսերը։ Հողատարածքի ընտրությունը դեռ պետք է արվի։ Մարզադաշտի նախագծման համար 5 ամիս է նախատեսվում։ Քաղաքապետը դա երկարժամկետ համարեց, ակնկալում է, որ այս տարի նախագիծը լինի, իսկ հաջորդ տարի սկսվեն կառուցման աշխատանքները։ Աննա Զախարյան, Լուրեր։